Աշխատանքային շաբաթը մարզի ղեկավարը սկսում է բազայականներին հանդիպելով Վանաձորի հայքի հրապարակում Լոռեցի բազայականներին։ Մարզպետն Ալբանդյանը ճանապարհում է Ծաղկաձոր, որտեղ վերջիններս տարբեր անվանակարգերում կներկայացնեն Լոռին։ Մարտական տրամադրություն ու հաղթանակ Արթուր Ալբանդյանի մաղթանք ցանկությունն է։ Յուրաքանչյուր մրցաշարի ամենակարևորը մասնակցությունն է։ Դա ինձ համար երբևիցե կարգախոս չի եղել, ընդհակառակ, եթե միտեղ մասնակցում ես, դա կլինի սպորտային կամ այլ տեսակի մրցույթ, դու պետք է մասնակցես հաղթելու համար։ Սա ինձ համար շատ կարևոր է, և ես հորդորեցի մեր երիտասարդներին, որ իրենք անպայման իրենց լավ դրսևորեն և հաղթանակած վերադառնան Լոռու մարզ, որովհետև իրենք այս պահից սկսած պատասխանատվություն են կրում ոչ միայն իրենց, այլ նաև մարզի համար, և ամեն ինչ անելու են, որպեսզի մեր մարզի անունը բարձր պահեն։ Մարզի ղեկավարին երիտասարդները խոստանում են բարձր պահել Լոռու մարզի անունը և տարբեր անվանակարգերում հաղթանակած վերադառնալ Լոռին։ Լոռուտը աջակցումը մեծ նշանակություն ունի, ու դրանից այդ մենք ոգևորված ենք գնում Ծաղկաձոր, մենակ են, որ հաղթենք, միավորներ բերենք, գանք ու հպարտեղնենք, որ հաղթենք։ Առաջին անգամ եմ մասնակցում, բայց շատ լավ եմ տրամադրված, մարտական հաղթելու ենք։ Առաջ անգամ եմ մասնակցում, իմ լավ պատրաստությամբ, հաղթանակ։ Օգոստոսի 21-ից 27-ը Ծաղկաձորում տեղի կունենա բազե 2017 համահայկական երիտասարդական հավաքը։ Մասնակիցները խոստանում են ամբողջացնել ամբողջ ուժը առավելագույն ներկայանալու համար։ Մարզի ղեկավարն էլ հիշում է, առհասարակ բազեի պատմության մեջ լորվա ջոկատի, առանձնացվող թիմային կազմակերպվածության ու լավագույն մասնակցության մասին։ Այս հանգամանքն էլ լավագույն սպասումների տեղիք է տալիս։ Մեր երիտասարդները իրենց միշտ արդարացրել են և վերադարձել են հաղթանակով, ես համոզված եմ, որ այս տարի նույնպես տարբեր ձևերից մենք հաղթանակներ կունենանք։ Սեղանի թենիս, շախմատ, Սպորտլանդիա պարանի ձգում, վոլեյբոլ, բասկամարտ, մինի ֆուտբոլ, ազգային խաղեր, լող, երգ, պար, ֆիլմ, հումոր, նորաձևություն, նկարչություն, լուսանկարչություն, բրենրինգ, բազե բանալի։ Ինը Լոռեցի տարբեր անվանակարգերում կջանա ևս մեկ հաղթանակ գրանցել կարմիր ճակատում հանդես եկող Լոռու ջոկատի օգտին։ Բարի ճանապարհ ու հաղթանակ Լոռին։ Անետ Կարապետյան, Արենավաքյան, Մորոյա։